մենք կխոսենք Ռիփսի Ջեբեջանի եւ նրա ներկայացուցիչների հետ։ Հիշեցնեմ Նիկոլ Փաշինյանի նախորդ տարի հուլիսի 25-ին տեղի ունեցած ասուլիսից հետո Ռիփսի Ջեբեջանը թիրախավորվել էր Փաշինյանի աջակիցների կողմից եւ նրա հասցեին հնչել էին մի շարք վիրավորական արտահայտություններ, սպառնալիքներ։ Ռիփսի Ջեբեջանը որոշել էր դիմել թե դատարան եւ թե հանցագործության մասին հաղորդումներ էր ներկայացրել։ Հիմա զրուցենք նրանց հետ, հասկանանք Ռիփսի նախ դատական նիստի ընթացքում ապացույցները հետազոտվում են, բավականին պատրաստվել էիք, հա, այսպես ասած։ Այո, եւ հետաքրքիր է, որ թեև սոցցանցում այդպես խրողտ վարքագիծ էին դրսևորում, իրար հերթ չտալով, վիրավորելով, հիմա տեսնում ենք, որ ամեն կերպ խուսափում են դատական նիստին ներկայանալուց։ Այո, Անի ջան, դու էլ այդ ասուլիսի ժամանակ թիրախավորված լրագրողներից ես, ես ու դու ավելի շատ։ Տեսեք ինչ ուշագրավ իրավիճակում ենք մենք հայտնվել։ Ուրեմն, երբ որ Civic AM-ի լրագրողի հետ կապված է միջադեպ լինում Դավիթ Լևոնյանի, անմիջապես կալանավորում, ձերբակալում, տնային կալանք են տվել Արթուր Սուքոյանին, ասես գործ ուղարկել են անմիջապես դատարան, ասես ինչ արագ, ընդամենը ապրիլի 30-ին էր այս տարվա տեղի ունեցել դեպքը, արագ արդեն մեղադրյալը, արդեն կալանքի բան կա եւ այլն ուղարկել են դատարան գործը։ Իսկ երբ որ այո, եւ գործ ուղարկել են դատարան, գործ արդեն ուղարկել են դատարան, իսկ մեր դեպքում երբ որ դեպքը եղել է 2023-ի օգոստոս, մենք հայց ներկայացանք 2023-ի օգոստոսի 24-ին, 2023-ի հուլիսի 25-ի դեպք, այսինքն մի տարին անցավ, այն որ ասում է էշ մի սատկի գարուն կգա, ուշացած արդարադատությունը, չեղած արդարադատությունը, չէ՞, այդպեսի խոսքա, չեղած, չիրականացված արդարադատությունը, հետևաբար այսքան ուշացնելով մեր գործեր, այնպես քրեական գործերի հետ կապված ներկայացուցիչները, փաստաբանները կասեն, էլի իրավիճակը մտա ու քիչ առավել եւս հաղորդումների հետ կապված, դատական նիստերը այնուամենայնիվ այսօր էլ ապացույցները, հա, հետազոտվեց։ Այո, տեսակ ապացույցները հետազոտվեց, եթե Խաժակ Թանանյանը այսպես ուզում էր ճողոպրել, ասել, որ ուրիշի էջով է կիսված, այդ ես չեմ եւ այլն, ոչ մի ձեռ չստացվեց, որովհետեւ մենք տեսագրություն էինք արել եւ տեսագրությամբ ցույց տվեցին, որ դա իր էջն է, իր էջում ինչ գրառումներ է արել, ընդ որում ոչ միամիտ, այսպես երեխայի նման չի կարող ասել, մատս միամիտ կպել է եւ այդ մի անգամ ստացվել եմ կամ չգիտեմ, ենթադրենք խմած եմ եղել կամ ուրիշ ձև, ուրիշ արդարացում չի կարող գտնել, որովհետեւ դա մի անգամ չի եղել, բազմիցս մեր լուսանկարներով ինքը կիսվել է եւ նման կերտոտ բառապաշար է օգտագործել մեր դեպքում, այսինքն մարդը թիրախավորել է լրագրողներին ակնհայտորեն եւ դա ապացուցեցին տեսագրություններով այսօր հետազոտում։ Դիանա Մարտիրոսյանի գործով ես ասեմ, որ մյուս պատասխանողի Դիանա Մարտիրոսյանի գործով մենք շատ շուտով հունիսի 27-ին կունենանք արդեն դատարանի վճիռը եւ իմ ներկայացուցիչները արդեն քրեական գործերով ընթացքի մասին տեղյակ կպահեն։ Այս գործով հուլիսի 10-ին դատարանը ներկայացրեց, վճիռը կհրապարակվի հուլիսի 10-ին եւ արդեն պարզ կլինի, էլի մենք արդեն ունենանք առաջին վճիռները համենայն դեպքում այս գործը։ Ես չեմ սխալվում, դուք նաեւ դատախազություն եք դիմել հաղորդումների հետ կապված, որ այդպես էլ մենք չենք տեսնում, որ ներգրավված լինեն, օրինակ մեղադրյալներ, այսինքն մենք գործով տուժող ենք, բայց ով է մեղադրյալ, հայտնի չէ։ Ավելին, մենք ես դատախազություն հավելյալ դիմում եմ ներկայացրել, թե ես ինչ եղա մեր գործերի ընթացքը, բայց ինչի է այսպես դանդաղում եւ այլն։ Հիմա տեսնենք հիմա ինչ են անում, էլ այդ գործերի հետ կապված իմ ներկայացիչները ավելի պարզ կներկայացնեն, թե ինչ իրավիճակ է իրականում, էլի, բայց պարզ երևում է, չէ, երբ որ իշխանական ԶԼՄ-ի լրագրողին են մի դեպք լինում, ոնց են ափալ-թափալ արագ-արագ ուղարկում գործերը դատարան ու միանգամից ուզում արդյունքը տեսնեն, իսկ մեր գործերով, հեսա գիտեմ, ցենց ծամելու են, ծամծմելու են, ցենց մի տարին անցավ, ասենք ակնհայտ է, չէ, ասենք փաստեր կան, ապացույցներ կան, չգիտենք, մենք գործով ուժող ենք, չէ՞, կարգավիճակը, բայց ոչ մի բան տեղյակ չեն, թե ինչ են ընդհանրապես անում, մի տարի անցավ, ինչ են անում ընդհանրապես։